Առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը ներկայացնում է համավարակի վերջին տվյալները համաշխարհային վիճակագրությունից մինչև Հայաստան ու Արցախ։ Այսօրվա դրությամբ ունենք 12 մեկուսացված քաղաքացիներ, որոնց կարանտինային ժամկետը լրանալու է ապրիլի 30-ին, և մենք ապրիլի 30-ին մեր բոլոր և 3 հաստատված դեպքերին և մեկուսացված քաղաքացիներին կտեստավորենք։ Շուտով տեստավորումը Արցախում կիրականացվի։ Հանրապետությունում կստեղծվի բազմապրոֆիլ լաբորատորիա, շրջաններում էլ 4 շարժական թվային ռենտգեն սարքավորում կունենանք։ Նախագահ Բակո Սահակյանը կարևորեց լաբորատոր աշխատանքների համար մասնագետների պատրաստումը։ Պարոն նախագահ, մարտ ամսին համապատասխան մասնագետները Հայաստանի հանրապետություններին այցելել մոտ 1 շաբաթով, բայց նաև մինչ օրս արդեն 3 օնլայն դասընթացներ է իրականացվել։ Անցած տարի էլի Հայաստանում վերապատրաստումներ են անցել, բայց այն մասնագետները, որոնք որ ունեն հատուկ վտանգավոր լաբորատորիա ստեղծելու իրավունք, այդ սերտիֆիկացումը անցած են, մենք համապատասխան պայմանագրի մեջ նշել ենք պարտադիր, որ նաև տեղում ուսուցում են իրականացնելու մեր մասնագետներին տեղադրելուց հետո արդեն։ Այո, այդ օնլայն դասընթացները կարևոր են, բայց կուզենայի, որ ավելի խորը այդ դասընթացները անցնեին։ Միգուցե գործուղենք, որպեսզի հենց հիմա նրանք մեկնեն Հայաստանի Հանրապետություն, ինչքան ժամանակ են խնդրել այդ մասնագետները, որ պատվերը վերցրել են մեզնից այդ սարքավորումները, որ պետք է ապահովեն լրացուցիչ։ 5 շաբաթ, պարոն նախագահ։ 5 շաբաթ մեծ ժամկետ չի։ Ես ուզում եմ, որ մենք միանգամից սկսենք աշխատել պատրաստ կազմը։ Կանխարգելիչ միջոցառումները շարունակվում են, պարբերաբար ախտահանում է իրականացվում։ Բոլոր հիվանդանոցները ապահովված են անհրաժեշտ միջոցներով, պահեսներում ևս առկա են բավարար միջոցներ։ Մենք ունենք պահուստավորված շուրջ 240,000 դիմակ, 220,000 ձեռնոց, 30,000 ախտահանիչ ձերքերի համար և մակերեսների համար նյութեր։ Սոցիալական ոլորտում իրականացվող հակաճգնաժամային ծրագրերը ներկայացրեց ոլորտի պատասխանատուն։ Չաշխատող խղի կանանց մասով ուրեմն 612 հոգի են, այս պահին ուրեմն ճշտված է մոտավորապես 350-360 կնոջ հետ կապված հետագա մեր անելիքները, այսինքն այդ գումարի տրամադրման հետ կապված, կա խնդիր ուրեմն 250 մոտ կնոջ հետ կապված ամուսինների կարգավիճակի մասով, աշխատանք կորցրել են թե ոչ, բազմազավակ ընտանիքների երեխաներ ուրեմն 7917 հոգի, մոտավորապես ծախսերը կկազմի 210 միլիոն դրամի չափ։ Բակո Սահակյանը հանձնարարեց ընթացիկ դիտարկումներն ուշադրության կենտրոնում պահել, դրանք կարող են նոր ծրագրերի հիմք հանդիսանալ։ Նախագահի մեկ այլ հանձնարարական էլ վերաբերում էր այսպես կոչված թաքնված սոցիալական անապահով խավին։ Մենք ունենք, բացի այդ սոցիալական խոցելի խմբերից, այլ, եթե ոչ խմբեր, ամենայն դեպս քաղաքացիներ, որոնք ավելի քան համոզված են, որ մեր օգնության անհրաժեշտություն ունեն, և ցանկալի է, որպեսզի մենք կարողանանք այդպիսիներին հայտնաբերենք և այդ օգնությունը ցուցաբերենք։ Ինչ փուլում է ազգային վիճակագրական ծառայության կողմից իրականացվող ՏՆ-ն տնտեսությունների դիտարկման ծրագիրը, արդյոք կորոնավիրուսով պայմանավորված սրբագրումներ չեն եղել։ Ծրագիրը ընթանում է, պարզապես աշխատանքի ձևն ենք մի քիչ փոխել, այսինքն աշխատում ենք հեռախոսով, քիչ այցելություններ կազմակերպել կամ բացօթյա այդ հարցազրույցները վերցնել։ Ազգային վիճակագրական ծառայության նախագահը ներկայացրեց նաև առաջին երամսյակի ցուցանիշները։ Չնայած համավարակին տնտեսական ակտիվության 167%-ը գոհացուցիչ էր, վարկերն ու ավանդները աճել են համապատասխանաբար 24% և 17%-ներով։ Միգրացիայի դրական ցուցանիշ է արձանագրվել, իսկ ահա ամուսնությունների թիվը անցած տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ 2 անգամ նվազել է, ինչը պայմանավորված է ոչ թե համավարակով, այլ ամուսնացողների որոշակի ակնկալիքներով։ Մարինա Մկրչյան, Մերուժան Հայրապետյան, Մհեր Մկրչյան, օր։